Եվ ինչ են անում սրանք՝ Արցախը տալով, հայաթափելով եւ Հայաստանը վերածելով թուրքական վիլայեթի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Շահբազյանով։ Շատ շնորհակալություն մեր բոլոր բանախոսներին և մեր գործընկերներին քննարկումը լուսաբանելու համար։ Որպես եզրափակիչ երկու խոսք ասեմ, որ մինչև 18 թվականը Հայաստանի Հանրապետությունը իրավամբ ցեղասպանությունների դատապարտման և կանխարգելման միջազգային պայքարի առաջամարտիկներից էր։ Ու եթե երբևէ որևէ մի կապիտուլյանտ իր սեփական տկարությունը կամ դավաճանությունը քողարկելու կամ պատճառաբանելու համար փորձի ձեզ, սիրելի հայրենակիցներ, մեր քույրեր և եղբայրներ, պատճառաբանել, որ մենք թույլ ենք, փոքր ենք, փոքրաթիվ ենք, խնդրում եմ, մի հավատացեք, արժանապատիվ աշխատանքի և պայքարի պարագայում հնարավոր է հասնել ամեն ինչի։ Շատ շնորհակալություն այսօրվա քննարկման համար, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։